Մաթեմատիկա առաջին դասարան դաս 42. Վարժություն 1. Հաշվիր գումարը։ Գումարը հաշվելու համար մենք ավելի հեշտացված եղանակի առաջարկում դասը ինչպես ենք անելու։ Եթե մեզ համար դժվար է միанkhամից 8-ին գումարել 7, մենք պետք է այնպես անենք, որ պեսի նախ ստանանք պատասխանը 10-ը, ապա մնացած թվը գումարենք դրան։ Իսկ դա անելու համար պետք է գումարելիներից մեկը դարցյալ վերածենք գումարելիների։ Օրինակ, մեր դեպքում 8-ին գումարած 7 տարբերակով աշակերտը դժվարացել է հաշվել։ Եվ 7-ը դրա համար բաժանել ենք 2 եւ 5 գումարելիների։ 8-ին 2 գումարելը հեշտ է, որովհետեւ պատասխանը ստանալու ենք 10-ը։ Իսկ 10-ին 5 գումարելը առավել հեշտ է։ Եկեք փորձենք մեր օրինակներից որևէ մեկը։ 5-ին գումարած 6։ Եթե մենք այսպես դժվարանում ենք, կարող ենք 6-ը 2 գումարը 3-ի տեսքով ներկայացնել։ Օրինակ, 5-ին գումարած 6-ը հավասար է 5-ին գումարած 5 գումարած 1։ Մենք գիտենք 5-ին գումարած 5-ը հավասար կլինի 10-ի։ Իսկ եթե 10-ին էլ գումարենք 1, ապա կստանանք 11։ Մյուս օրինակները կհաշվենք ինքնուրույն։ Վարժություն 2. Շարունակելով մեկտ +, ներածրեք աղյուսակը։ Գումարելի, գումարելի գումար։ Քանի որ սա ընդհանր ման գումարման գործողություն է եւ երկու տողերում մեզ հայտնի են երկու գումարելիները, հետեւաբար գործողությունը կկատարեք ինքնուրույն։ Ստացված պատասխանը գրելու եք գումարի բաժնում։ Վարժություն 3. Մայրիկի ծննդյան օրվա արթիվ Տիգրան ու Քրիկը նրանն նվիրեցին վեց կարմիր եւ հինգ դեղին վարդ։ Նրանք ընդհանրապես քանի վարդ նվիրեցին Մայրիկին։ Լուծում՝ 6 + 5 = 11։ Վարժություն 4։ Գծիր երկու հատված։ Մեկը 1 մեկ դեցիմետր 2 սանտիմետր երկարությամբ, իսկ մյուսը դրանից 2 սանտիմետրով կարճ։ Նախ եկեք վերածենք դեցիմետրը սանտիմետրի, հաշկանալու համար թե քանի սանտիմետր երկարությամբ հատված են գծելու։ Մենք գիտենք, 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի։ Իսկ եթե դրան գումարենք նաև 2 սանտիմետրը, ապա կստանանք 12 սանտիմետր։ Մենք գծելու ենք 12 սանտիմետր երկարությամբ մեկ հատված։ Իսկ երկրորդը դրանից 2 սանտիմետրով կարճելնելու։ Հետևաբար պետք է կատարենք 12-ը ցանած 2 գործողությունը, որպեսզի իմանանք, թե երկրորդ հատվածը որքանով է կարճ լինելու։ Իսկ դրա համար պետք է կատարենք 12-ի ցանած 2 գործողությունը։ Նշանակում է երկրորդ հատվածը գծելու ենք 10 սանտիմետր երկարությամբ։ Վարժություն 5։ Արեղծվացային տնակում պահված է 2 կենթանի։ Դրանց անվան տառերի քանակը միասին 8 է։ Որ կենթանիները կարող են լինել արեղծվացային տնակում։ Մենք կարող ենք գրել 2 ցանկացած կենթանու անուն։ Միայն պետք է այնպես հաշվենք, որ երկու կենթանիների անունների տառերը միասին կազմեն 8։ Օրինակ՝ ցայլ եւ կատու։ Երկու բառերում էլ ունենք 4-ական տառ։ Այծը եւ գոմը երկու բառերում ունենք մեկում 3, մյուսում 5 տառ։